Շոգեմեքենան տեխնիկական սարք է, որը օգտագործում է շոգին մեխանիկական էներգիա ստանալու համար։ Այն շոգու ընդարձակ առաջանում է շարժում։ Գործունեության սկզբունքը. Շոգեմեքենայի հիմքում գտնվում է շոգու գեներատորը՝ կաթսան, որտեղ ջուրը տաքանում է և վերլուծում շոգու։ Պատմություն. Շոգեմեքենան տեխնոլոգիական հեղափոխություն կարևորագույն հայտնագործություններից է։ Առաջին շոգեմեքենաները ստեղծել են Ջեյմս Վաթը և Թոմաս Նյուքոմենը 18-րդ դարում, ինչը նշանակալի ազդեցություն ունեցավ արդյունաբերական հեղափոխության վրա։ Տրանսպորտ. շոգեքարշներ, նավեր և շոգենավեր։ Արտադրությունները. գործարաններում և հանքարդյունաբերության մեջ մեքենաները շարժման մեջ դնելու համար։ Կարևորություններն են. Շոգեմեքենաներին բնորոշ է եղել էներգիայի արդյունավետ փոխակերպումը, ինչը հիմք է դրել արդյունաբերական առաջընթացին և բազմաթիվ նոր տեխնոլոգիաների զարգացմանը։